Ողջունում եմ բոլոր ծանոթ, անծանոթ հայրենակիցներին։ Տեսանյութը պատրաստելուց առաջ անկեղծ ասած երկար մտածեցի, արժե, չարժե։ Դում եւ միևնույն հարցն է. Ինչու չկաք, ինչու բեմ արթակին չեք, ինչու ձեզ չենք տեսնում, ինչու նոր երկեր չկան, այսպես ինչուների բավականին երկար շարք։ Ես իհարկե փորձում եմ մեկնաբանություններում պատասխանել, հա, հարցերին, որոնք ուղղվում են, կրկնում եմ, շատ-շատերի կողմից։ Փորձում եմ բացատրել պատճառները։ Ուղիղ ասեմ, ամենաառաջին եւ ամենացավոտ պատճառը բնականաբար, ինչպես աշխարհում ամեն ինչ, հա, դրա պահանջը ունի, դրանք ֆինանսներն են։ Ցավոք սրտի իմ ամբողջ կյանքում գործունեության ընթացքում բեմական, հա, այսպես 77 թվականից ի վեր ընդամենը ծաղիկներ երկիս շրջանակներում է, որ իմ հարազատ մարդիկ Աշոտ Արսեն Ասատրյանները եւ ընտանիքը Ասատրյանների հովանավորել են ինձ։ Մնացած բոլոր դեպքերում ինչ տեսահոլովակ երկ ձայնագրվել է եւ մատուցվել է, հասել է իմ հանդիսատեսին, այդ ամենն արվել է իմ սեփական հնարավորություններով եւ իմ շատ հարազատ մոտ որոշ ընկերների, ովքեր միշտ իմ կողքին են եղել, ամեն մեկը ինչ որ բանով օգտակար է եղել ու այսպես կարողացել ենք ստեղծենք այդ ամենը։ Բավականին երկար ժամանակ ցավոք սրտի ինձ մոտ ֆինանսական նման հնարավորություններ չկան։ Երկեր ստեղծելու համար բավականին ֆինանսական ներդրումներ են հարկավոր։ Շոու բիզնես կոչված, այսպես կոչված բնագավառը մեծ գումարներ է պահանջում։ Եվ ահա խնդրեմ այս տևական ժամանակահատվածը, որ ես չեմ կարողանում լինել բեմարթակին, ստեղծել նոր երկեր, նոր տեսահոլովակներ, ներկայանալ իմ հանդիսատեսին, ի վերջո իմ կարոտը ևս բավարարել, որովհետև առանց բեմարթակի, առանց որևէ բարձրագոչ խոսքերի եմ ասում, կարելի ասել ես կիսատ եմ ապրում։ Եվ հիմա YouTube-յան ալիքը ունի հնարավորություն, հովանավոր կոճակ, այսպես է ստեղծվում, այսինքն ցանկացած մեկը կարող է հովանավորել այս կամ այն հեղինակին, ընդամենը սեղմում է կոճակը եւ ծանոթանում է, հա, այսպես գումարների չափերին։ Դրանք շատ փոքրիկ սիմվոլիկ գումարներ են, այդպիսի բարձր գումարների մասին խոսք չի գնում, իհարկե ըստ ցանկության, եթե լինեն մարդիկ, ովքեր ցանկանան ավելի մեծ գումարներով, հա, այսպես հանդիսանալը որպես ինձ հովանավոր, ես միայն կողջունեմ եւ երախտապարտ կլինեմ։ Հիմա ես խնդրում եմ իմ հանդիսատեսին, ուշադրություն դարձրեք, խնդրում եմ այդ կոճակին։ Եթե յուրաքանչյուրդ այդ սիմվոլիկ փոքրիկ գումարը, հա, այսպես կարողanak փոխանցել իմ գործունեությանը, ես կարող եմ պատասխանել ձեր բոլորի հարցերին, թե երբ կարող եմ վերադառնալ բեմարթակ, երբ նոր երկեր կհնչեն, կստեղծվեն նոր կատարումներ։ Սիրելի բարեկամներ, ես հասկանում եմ, որ ծանր ժամանակներ են, բոլորիս վիճակն է ծանր, ես ևս զերծ չեմ այդ դժվարություններից, բայց պատկերացրեք, որ փոքրիկ այդ սիմվոլիկ գումարը, եթե իմ հանդիսատեսից, ովքեր ունեն հնարավորություն եւ ցանկություն, կարողանան ներդնել իմ գործունեության մեջ, ինչքան մեծ օգտակարություն կարող են ներկայացնել եւ ինչքան երկեր մենահամերգներ կարող են ստեղծվել։ Ահա այս մասին էի ուզում տեղեկացնել ձեզ եւ խնդրանքս նաեւ ասպես ուղղել իմ հանդիսատեսին։ Եվ վերջում ասեմ, որ շատ-շատ եմ կարոտում, անչափ եմ կարոտում, սպասում եմ անհամբեր, թե երբ պետք է վերադառնամ եւ մենք կրկին հանդիպենք։ Այսքանը, առազատներ, սիրով ձեր Ազատ Աբրահամյան, մինչ հանդիպում։